Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի եթերում, բարև ձեզ։ Ներհայաստանյան կյանքում տեղի ունեցող շարժերի վերաբերյալ զրուցել եմ քաղաքագետ Էդվարդ Անտինյանի հետ, ում սիրով ողջունում եմ, բարև ձեզ, պարոն Անտինյան։ Բարև ձեզ։ Ազգային ժողովի քարոռյան այսօր կրկին թամաշայով է մեկնարկել, ըստ էության մենք կրկին առնչվում ենք քաղաքական բովանդակության բացակայության հետ։ Ինչպես վարվել այս խորհրդարանի հետ, ելքեր կան թե ոչ։ Պատճառ կա, թե ինչի նորից էլի լարվածություն, հատկապես ընդդիմության կողմից, որովհետև վերջի իրադարձությունների հետ կապված, եւ որ Ռուսաստանը հստակ հասկացնել տվեց, որ ԱՊՀ-ն լինելով ներերություն, ՀԱՊԿ-ը լինելով իր կենսական շահերի տիրույթ, գունավոր հեղափոխություններ չեն լինելու, այսինքն նշանակում է մեր ընդդիմությունը հասկացա, որ արտահերտ գործընթաց փողոցով չի լինելու։ Ասել, որ կարող է Ռուսաստանը աշխատի մեր ընդդիմության հետ, երբ որ արգելում է, այսպես ասած, գունավոր հեղափոխություններ, միամտություն է, որտեղ Ռուսաստանը երբեք չի աշխատում ընդդիմության հետ։ Ռուսաստանը լավ թե վատ աշխատում է իշխանության հետ, կամ իշխանության համոզելով կամ ճնշելով, բայց աշխատում է իշխանության։ Ինքը իր երկրի ընդդիմությունը քիչ ամնում ազգի դավաճան համարի։ Ինքը չի կարող ասել, երկրում ընդդիմություն ազգի դավաճանա, բայց եթե դենք Հայաստանը շատ լավ բայց ինչ որ մի փուլի սկսեց, չէ՞, այդ համագործակցությունը իշխանության հետ, որովհետև ասում էին այդ բառը իհարկե չակերտեն, ստավկաները դրված էին ընդդիմության վրա։ Դա միայն թվում է, նա փորձում է դրանով ճնշի իշխանությանը, իշխանությանը բերի իր դաշտ, բայց երբեք չի աշխատում ընդդիմության 30 տարի մեր ընդդիմությունը խապվել է նրա վրա, որ գնամ Ռուսաստանին ավելի լավ բան առաջարկեմ, ասեմ ես ավելի լավը կլեմ, նրանք ցեք ինձ դեք չի անում, դա բացառվում է։ Ընտրությունից առաջ ես պարբերաբար ասել եմ, որ Ռուսաստանը չի խառնվելու մեր ընտրությունների, կյանքը ցույց տվեց, որ այդպես է։ Հիմա արդեն հստակ հայտարարեց, չի լինելու իշխանափոխություն։ Հիմա դուք պատյացեք այս ընդդիմությունը, որը ասելա, որ գնում ենք խորհրդարան, որպեսզի այդ լծակներն օգտագործենք, փողոցի հետ միացին, անենք իշխանափոխություն։ Հիմա հասկանում ենք, որ իշխանափոխություն հնարավոր չի, բատեղել ինչ եք անում։ Իսկ դուք ընդհանրապես ժողովրդի ձայնը եք ուզում տապալել այս իշխանությանը ընտրության միջոցով, չստացվեց։ Տապալել այս իշխանությանը խորհրդարանական լծակներն օգտագործելով նորից չստացվեց։ Բնականաբար հիմա պետք է անցնեն իրաց գույությունը արդարացնելու համար այսպիսի բաներ, որը շատ ամոթ է նույնիսկ, էլ համար եք նաև դրանով եք բացատրում, որ խորհրդանի աշխատանքը մեկնարկել է, բայց քաղաքական որևէ ելույթ չի ինչել ԱԺԱՄ-ից, օրինակ, այդքան շատ քննարկվող հապխաղապահների շրջանակներում Հայաստանի կողմից զորք ուղարկելը, պետք է դառնալ խորհրդանի քննարկման թեմա թե ոչ, հա, սա եւս խոսում է այդ մասին, որ մեր խորհրդանի ուժերը մասնավորապես ընդդիմությունը զբաղված են այլ գործով։ Ընդդիմությունը այն վատ վիճակի մեջ է հայտնվել, որ ոնց քննադատի, որ ինքը դեմքը պահի, բայց իրականում նեն չստացի, որ ինքը դեմ է Ռուսաստանին, որովհետև բոլորը լավ հասկանում են։ Այսինքն քննարկում է ոչ թե գործընթաց, այլ իշխանության քայլը։ Հա, այսինքն իշխանության քայլը, բայց հանկարծ չմտնի Ռուսաստանի դաշտ։ Ու դրա համար դա շատ խղճուկ տպավորություն է թողում։ Հիմա իրանք կարող են փորձել ինչ-որ արդարացնել, ինչ-որ քայլեր անել, անգամ խորհրդանում այդ թեմայով խոսել, բայց միևնույնն է, դու պարզ ցույց ես տալիս, որ դու անելիք չունես այդտեղ։ Դու խաղում ես ռուսական դաշտում, Ռուսաստանը այդ որոշումը կայացրել։ Էլ դու ի՞նչ ես ուզում ասես։ Այ մենք ավելի լավ կանեինք ինչ-որ բան։ Առնվազն լուրջ չի։ Քանի որ ՀԱՊԿ-ից խոսեցինք մի կարճ դիտարկում, ՀԱՊԿ խաղապա ուժերը վերադարձան հայրենիք, ինչ խնդիրներ բերեցին իրենց հետ։ ՀԱՊԿ խաղաղ ուժերը Հայաստանի մասնակցությամբ լուծեցին այն խնդիրը, որ իրենք դաշնակիցն են Ռուսաստանի եւ անդամակցում են ՀԱՊԿ կառույցին, անկախ նայած մենք որքան ենք դժգոհ եղել ՀԱՊԿ-ի միջամտությունից կամ դրա բացակայությունից մեր իշխանը պատերազմի հետ կապված, մենք գիտենք մի բան, այսօր մենք այդ համակարգի մեջ ենք, Հայաստանը իսկ հայլը արեց, Հայաստանը ցույց տվեց, որ գործընկերը պետք է լինի այսպիսին, Հայաստանը այսօր ակնկալելու է պատասխան վերաբերմունք։ Ստանալու է, ինչի պետք է ստանալ։ Եթե Հայաստանը պատասխան վերաբերմունք չստացավ, դա շատ ծանր կնստի Ռուսաստանի վրա։ Սա մեծամտություն չի, որևէտեւ ինչպես է արտահայտվելու այս։ Ասեմ ինչպես, որևէտեւ Ռուսաստանը այսօր մեզ ասում է՝ պատրաստվեք պատերազմի, եւ հիմա ցույց տվեց, որ ՀԱՊԿ-ը դա մոբիլ կառույց է, արևմուտքին ցույց տա, որ սա հակադրվում է ՆԱՏՕ-ին։ Այն դեպքում, երբ որ մենք գիտենք այս ամեն ինչը ինչից է ծագել, այս ամեն ինչը ծագել է, երբ որ Ռուսաստանը օկուպացրել է Ուկրաինայի տարածքը, ու պետք չի ասել, թե ժամանակին Ղրիմում էր պատկանում, եւ որ շատ խորանանք, ժամանակին հայերն էին պատկանում։ Ես դա մասին չեմ խոսում։
Ուկրաինան դուրս է եկել խորհրդային միության փլուզումից հետո եղել է ղրիմը իր կազմում, և եթե այսօր Ռուսաստանը ասում է, որ ինքը գնացել վերցրել է, մենք էլ նույն ձևի ասում ենք, որ հարգելիս, բարեղիր մի հատ բացատրես, բայց դեպքում ինչի՞ մեզ չօգնեցիր, երբ որ մենք մեզ ասում էիր, որ Արցախին ոնց կարող եմ օգնել աշխարհը ճանաչում Ադրբեջանի կազմում, նույն հաջողությամբ մենք ասում ենք, աշխարհն էլ հարավային Օսիան ճանաչում էր Վրաստանի կազմում, Վրաստանը փորձեց ուժով լուծել այն, ինչը փորձեց լուծել Ադրբեջանը, Ռուսաստան դու նրան խրախուսեցիր, բայց Վրաստան հաշված ժամերի ընթացքում զորք մտցրեցիր, այդ դեպքում բացատրի որտեղ մնաց քո սկզբու, այսինքն մենք պետք է գնանք քողրիմի համար կռվենք ՆԱՏՕ-ի դեմ եւ Արցախը հանձնենք Ադրբեջանի, բադրամալ Ադրբեջանը կանոնեց եւ դիվանագիտորեն թքեց Ռուսաստանի ճակատին եւ որ ասեց ղրիմը դա ադրբեջանական է, որտեղ նույն բարերով ոնց որ դու ասում ես Արցախն է ադրբեջանական, նայել ասում ղրիմը այն ուկրաինական աներեղություն, այսինքն սա ինձ պետք է Ռուսաստանը շատ լուրջ եզրակացություն անի եւ պետք է հասկանա, որ եթե մենք հստակ ձևով մեր քայլերը չարեցինք, իսկ ՆԱՏՕ-ն շատ աշահագրգռված ոչ միայն Ուկրաինայի այլ Վրաստանի հետ կապված, մենք խաղաղապահ ուղարկեցինք Ղազախստան, հասկացանք դիկտատորով գնացին, ցամաքային ճանապարհով չգնացին, բայց եթե վաղը Վրաստանը լինի ՆԱՏՕ-ի անդամ ու մենք ուզենանք Ուկրաինայի միջով գործընթացի հապկին օգնենք, Վրաստանը կանգնեց ասես թույլ չեն տալու, ինչ ենք անելու, եթե դու զորք կուղարկես, ես քո ճանապարհը ցամաքային կփակեմ, ինչ ենք անելու, մենք խաղից դուրս չենք մնալու, այսինքն մենք մտել ենք մի խաղի մեջ, որի ժամանակ մենք գիտենք ամբողջ հապկ տարածքը Ռուսաստանը տարավ բախման միայն ղրիմի համար, եվ ես ամբողջ հարվածը վերցրեց իրը, եթե այդքան ուժեղ ես հաղթի, բայց դու հիմա ասում ես եկեք բոլորով հավաքվենք, ճնշենք կամ գոնե ատամ ցույց տանք ՆԱՏՕ-ին, նույն պարագայով դու ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան մտցրեցիր հարավային Կովկաս, այսինքն այստեղ շատ խնդիրներ կա, Հայաստանը իր վճռական դերը կատարեց եւ ասեց խաղաղապահ էլ կուղարկեմ, ամեն ինչ էլ կանեմ որպես նախագահող երկիր կանեմ, բայց մենք այսօր պահանջում ենք համարժեքություն ոչ միայն Ռուսաստանից, այլ պահանջում ենք ադեկվատ պահանջ, նախաձեռնողականություն Հայաստանի իշխանություններից, ոնց որ պատրաստական գնացիր Ղազախստան, այնենց էլ պատրաստական Ռուսաստանին ասա, եթե մեզ չօգնես, մենք թող հասկանանք ով է մեր գործընկերը։ Այսինքն նաև կարող ենք բացի Ռուսաստանից, քանի որ հապ անդամ այլ պետություններ կան, ակնկալել, որ այդ անդամ պետությունները կփոխեն իրենց վերաբերմունքը հայաստանյան խնդիրներին, մենք նման ակնկալի կարող ենք ունենալ։ Մենք պարտավոր ենք ունենալ եւ այդ ուղղությամբ քայլեր պետք է անենք, եւ դա շատ նորմալ է, այսինքն մենք մեզանից հասանելիքը արել ենք եւ ուզում ենք ստանալ համարժեք վերաբերմունք, եթե համարժեք վերաբերմունք չենք ստանալու, ես չեմ կարողանում հասկանալ մենք ում համար ենք կռվելու ՆԱՏՕ-ի դեմ, լավ չեմ խոսում ուժերի հարաբերակցության մասին, չեմ խոսում այդ կռվի անլրջության մասին, մի միջանկյալ արս մեզ ներքաշելու են, եթե այդպիսի կռիվ լինի, Ղազախստանով ցույց տվեցին, որ հապկը պատրաստ կառույց է, եւ Հայաստանը պատրաստ է ներքաշվել ՆԱՏՕ-ի, դա Հայաստանը ցույց տվեց, որ պատրաստ է այդ գործերին, բա հիմա մինչև դրան հասնելը Հայաստանը ցույց չտա, որ ժողովուրդ ջան, բա դուք էս ինչ եք անում, այսինքն մեզ ներքաշում եք պատերազմի մեջ, այն դեպքում երբ որ այդ պատերազմը անարդար պատերազմ է, շատ ավելի լավ վիճակում էր Արցախի խնդիրը մեզ համար, դուք սիրահարուժ առասցիք հրաժարվում ենք հոգուտ Ադրբեջանի, դրանից հետո ասում եք ով չգիտի որ ղրիմը մերն է, իհարկե ղրիմը ձերն է, Հարավային Օսիան էդ էլ է ձերը, հետո իսկ մենք ինչ ենք անելու, իսկ դրա համար մենք պետք է հասկանանք, մենք այսօր արդեն կանգնած ենք շատ վճռորոշ խնդրի առաջ, եւ եթե արևմուտքը ճնշում է, արևմուտքն էլ է խնդիրը դնում, Հայաստանին ասում ում հետ էս կողմնորոշվի, Ռուսաստանն էլ ասում կողմնորոշվի, մենք էլ Ռուսաստանն ենք ասում կողմնորոշվի, եթե դու մեզ քցելու ես, մենք իմանանք, հա մեր գլխի գալիքը, պատմությունը ինչ է ցույց տվել, դե հիմա պատմությունը շատ-շատ առիթներով շատ բան է ցույց տվել, բայց այսօր մենք այս քայլը անելուց հետո մենք պետք է մեր վճռական քայլը անենք, սա շատ կարևոր է, եւ պետք է սկզբունքային այսօր ոնց որ ես կողմ եմ, որ Հայաստանը զորք ուղարկեց եւ այդ նախաձեռնողականությունն արեց նույն ձեւի նույն վճռականությամբ, ես պահանջում եմ Հայաստանի իշխանություններից, որ ինքը դրա դիմաց պահանջի իր դիվիդենդները Արցախի հարցում եւ մեր սահմանների հարցում, եթե չէ մենք իմանանք, եթե մեր անվտանգությունը մեր ռազմավարական դաշնակիցը չի պաշտպանում,
մենք իմանանք ուրիշ ուղիներ որոնենք։ Եվ այդտեղ ոչ մեկը մեզ չի կարա մեղադրի, եւ ես ընդհանրապես կատեգորիկ մերժում եմ քաղաքականության մեջ այս մերժված կնգալաչառությունը, որ Հայաստան հանկարծ մեզ չդավաճանես։ Հայաստանը չպետք է ոչնչանա միայն նրա համար, ձեր շահերի համար։ Եվ ուզում եմ օգտվելով առիթից հենց ազգային ժողովից խոսեցինք եւ ընդհանրապես, երբ որ մեզ շատ դեպքերում ասում են Հայաստանը Ռուսաստանի հետ լավ պարտներ ա եղել, հիմա է վիճակը վատ եւ այլ եւ այլ, հատկապես օրինակ եմ բերում Ռոբերտ Քոչյանի ժամանակները։ Եթե հիշողությունս չի դավաճանում, 2004 թվականի դեկտեմբերի 15-ին Ռուսաստանի Պետդումայի նախագահ Բորիս Գրիցլովը պաշտոնական այցի ժամանակ Հայաստան, երբ որ ինքը գտնվում ազգային ժողովում եւ հանդիպում էր ազգային ժողովի նախագահի հետ եւ խմբակցությունների հետ, նա հայտարարեց Հայաստանը Ռուսաստանի հարավային ֆորպոստն է։ Եվ դրան ոչ միայն ոչ մեկը չարձագանքեց իշխանություններից, այլ նաեւ այդ պահին Հայաստանի պարլամենտի նախագահ աղերսում էր, որ գույք պարտի դիմաց որ տվել ենք այդ ամեն ինչը, խնդրում ենք աշխատացրեք այս ժողովրդին մի կտոր հաց տանք էլի, այսինքն ինքը դա էր խնդրում Ռուսաստանին, եւ մի հատ չասեց, տղա ջան, դու այդ ով ես դարը, որ ինքնաթիռով գալիս ես, իջնում ես Արարատ լեռան կողքը, որը ժամանակին եղել է հայկական, որի վրա նույնն է իջել։ Դու եկել ես մի ավետյած երկիր, որը 4500 տարվա քաղաքակրթություն ունի, եկել ես մի մայրաքաղաք, որը 2800 տարեկան է, եւ համարում ես, որ մենք Ռուսաստանի հարավային ուղեկալն ենք, մենք պետք է զոհվենք, որ պահենք Ռուսաստանի հարավային սահմանը։ Եթե դա մի հատ հարփած որևէ մեկը մի հատ շոուի ժամանակ Մոսկվայում ասեր, կասեր, դե լավ, դե ինչ է լուրջ ընդունում, բայց դա պաշտոնական այցելություն էր, քո պարլամենտ։ Մենք այս մտնոլորտն ենք ունեցել, այսինքն մեր հարաբերությունը այնքան է լավ եղել Ռուսաստանի հետ, որքանով մենք իրավ ֆորպոստն ենք եղել։ Ուզում եմ մենք դա հստակ հասկանանք, այսօր էլ մենք շատ սխալներ ենք թույլ տալիս, բայց երբեք չփորձենք այդ սխալները սրբագրենք, թե երեք լավ էր, քան թե այսօր։ Հիմա տեսեք, մենք խոսում ենք իշխանությունների կողմից պետք է պահանջատիրության վերաբերյալ հայտարարություններ լինի ռազմական դաշնակցին, հապկին եւ այլն, բայց պետք է հաշվի առնենք նաեւ այն հանգամանքը, որ երկրի ներսում պետք է լինի հավասարակշռություն, այսինքն նույն ընդդիմությունը, արտախորհրդանական ուժերը պետք է կարողանան դիմադրության գիծ ստեղծել, որպեսզի իշխանությունը, այսպես ասած, անվերահսկելի չլինի։ Հիմա, երբ որ խորհրդանական ընդդիմության են կանադառում, հանրային լայն աջակցություն չունի ընդդիմությունը, դա փաստ իրենք են ընդունում են։ Արտախորհրդանական ուժերը չեն կարողանում քաղաքական ուրակարգ ձևավորել։ Այս պայմաններում անվերահսկելի չի դառնում, վտանգավոր չի դառնում այն արկա դաշտը, որտեղ իշխանությունը անվերահսկել է եւ կարող է կատարել այն քայլերը, որոնք ինքն է ցանկանում։ Մասնավորապես այստեղ շատ է հանրային տիրույթում քննարկվում միութենական պետության գաղափարը եւ այդ պետության դեպի այդ պետություն, այդ գաղափար գնալու Հայաստանի նախաձեռնությունը, դուք ինչպես եք գնահատում այդ ռիսկերը։ Նախ, միութենական պետություն չունենալով ընդհանուր ցամաքային սահման Ռուսաստանի հետ, եթե այդ միութենական պետությունում չի հայտնվի Վրաստանը, իսկ առաջին Վրաստանը չի ցանկանում հայտնվել, այդ միութենական պետությունը բավական անլուրջ տպավորություն կթողնի, որովհետև որևէ ձևով հարցը հոնա չի, որ ինչ-որ մի ձևով կարելի է շփվել հիմա Կալինինգրադը Ռուսաստանի հետ սահմանջելով, այդ ծով այն սահմանը։ Հարցը կայանում է նրանում, որ դու ընդհանրապես ոչ մի բան չես կարողանել, եթե Վրաստանը արգելափակի։ Իսկ համարը կարբիր գիծ է Վրաստանը։ Այո, եւ հետո երբ որ Վրաստանը նեղանալու բան ունի, որտեղ նույն հաջողությամբ Վրաստանն ասում է, Ռուսաստան դու ինչի սորքդ մտցրեց իր Վրաստան։ Ես նույն հարցն եի լուծում, ոնց որ Ադրբեջանը հարավային Ռուսիայի հետ կապված, արգելափակեցիր նավահանգիստները, տանկային շարժությունը մտցրեցիր։ Նա նրան համարում է ճշտամի պետություն, նա չի հանդուրժելու նրա զորքը Իրանից հարավ։ Այդ ո՞նց եք պատկերացնում։ Դրա համար այստեղ խնդիր լրի ուրիշ է։ Եթե Վրաստանը կոշտ արճակատման գնաց, եւ մեկ էլ մի բան էլ հաշվի առնենք, ժամանակին, երբ որ 92 թվականին Հայաստանի ստորագրությունը դրեց ՀԱՊԿ անդամ դառնալու հետ կապված, Վրաստանը եւ Ադրբեջանը իրանց ստորագրությունը դրեցին 93 թվականին։ Վավերացման գործընթաց անցավ ռատիֆիկացիայի պարլամենտների կողմից, եւ փաստորեն ստացվեց այնպես, որ ուշի մեջ մտավ 94 թվականից 5 տարի ժամկետով։ Բայց Վրաստանը եւ Ադրբեջանը ակնկալիք ունեին, որ Ռուսաստանը կօգնի, իրանք հապ շրջանակում են, նա կվերադարձնի Արցախը, նա կվերադարձնի Աբխազիան հարավային Օսյան։ Երբ որ տեսան, որ Ռուսաստանը այդ դա չի անում, ինքը մանուվրներ է անում բոլորի հետ լավ լինելու,
եւ Վրաստանը դուրս եկավ եւ Ադրբեջանը, այսինքն 5 տարի հետո նրանք չթարմացրեցին։ Բայց ոչ մեկը չի ասում, «Ժողովուրդ ջան, բայց Ադրբեջանը որ հապկից դուրս եկավ, այդ ինչ է Ռուսաստանը նրան չփաթշեց»։ Հիմա մեզ ասում եք, «Վայ աման-աման, հանկարծ հապկի անու չտակ»։ Հանկարծ հապկի անտակ մենք կկորցնենք։ Ադրբեջանը հերիք չէ, դուս եկավ, Ռուսաստանը հազարած ժեստ տարավ Ադրբեջանի եւ ասեց, «Արցախի հարցում է զիջումներ կանեմ, մենակ իրար հետ լավ ենք»։ Նշանակում է, մենք տենց Ադրբեջանը արդեն պարտված էր։ Այ եւ դե նշանակում է, որ այդ ամենի չի ցույց տալիս մի բան, որ մենք ճիշտ չենք վարում մեր քաղաքականությունը, թե այդ ոնց եղավ, որ մեզ ասում են հապկից դուրս գալը մեզ համար կործանար կլինի, բայց հապկից դուրս եկող Ադրբեջանի համար մեծ նվեր։ Սա էլ մենք պետք է հաշվի առնենք։ Ինչ վերաբերում է խորհրդարանական անդիմությանը, վերահսկողության, իշխանության համար դիմադրության, այդ որ նրանք ասում են, նրանք եկել են խորհրդարան նաև իշխանապողություն անելու, որը որ ինչպես տեսնում ենք, այլևս փակ է այդ թեման։ Պարտայատ ընտրություններ կլինի, եթե իշխանությունը նախաձեռնի։ Իշխանությունը չնախաձեռնի, չի լինելու։ Հիմա այս դեպքում ինչ է առաջանում։ Իրանք անընդհատ փորձում են արեստական իրանք գույությունը արդարացնել։ Չէ՞։ Ասենք իրանք հզոր են, իրանք են եւ այլ եւ լավ հասկացանք։ Դինոզավրն էլա մեծ, շատ մեծ, ուղղակի մեռածա։ Հասկանում են, որ կարելի է ենթադրենք Ռոբերտ Քոչյան եւ Սերժ Սարգսյանի սպասարկող դինոզավր մեդիաներով անընդհատ խոսել իրանց մասին եւ իրանցով լցնել հանրային տարածքը։ Բայց երբ որ դու հանրային տարածքը իրանցով լցնում ես, սա ստանում է հակառակ էֆեկտ, իրանց ռեսուրսը մաշում է, ինչի՞, որտեղ ժողովրդն ասում է՝ դուք եք, մյուսները չկան, չէ՞ դուք եք։ Այդ դեպքում դուք մեզ խոստացաք հայրենիքի փրկության, ոչ մի բան չկարողացաք անել, ընտրության միջոցով չկարողացաք անել, դեմոկրատական շարժումը ոչինչ չի ստացում։ Դուք ի՞նչ եք անում։ Այսինքն այսօր իրանք չեն հասկանում, թե ոնց են իրանք շեշտակի մաշվում, եթե իրանք դաշտը իրանցով լցրել են ու ոչինչ չեն կարողանում անել։ Դրա համար իրանցից իջապա, իրանք արդեն հայտնվել են ճահճի մեջ, որտեղ ոչ մի բան չեն կարող անել։ Հիմա որ հայտնվել ես ճահճի մեջ ու 3.5 տարի անցած սկում ես, հիմա մարդիկ ասում են՝ «Դե մի բան արեք»։ Եթե ոչ մի բան չեն անում, դանդաղ են սկում։ Եթե արագ-արագ շարժում են ռոբոտի բակ, ավելի արագ են սկում։ Իրանք հիմա այնքան են ընկղմված, որ առանց եթե դրսից փայտիկ կախել, իրանք չեն կարա ճահճից դուրս գան սեփական ուժերով։ Դրսից փայտիկ կախողը Ռուսաստանն ալնելու չի անելու։ Արևմուտքին աչքերը չի ուռել մեր ռուսամետների համար, որ այդ փայտիկը կախի, փայտիկը կախողը լիքը կախի արևմտամետ ուժերի համար։ Այսինքն իրանք, մենք գիտենք, որ իրանք էլ գիտեն, որ մենք գիտենք, որ իրանք չկա։ Ու դրա համար ինչ եմ ասում, իրանք պետք է իրանք շահագրգռված լինեն, որ այդ դիյութից հետ քաշվեն, որովհետև հասարակությունը իրանցից ապահանջում, ինչ են այլ ուժերի նկատի ունեն։ Հասարակությունը իրանցից ապահանջում, բայց իրանք անելիք չունեն։ Այս է հարցը։ Հիմա դրա համար իրանք ապակառուցողական քայլերն էլ ոչինչ չի տալի։ Մարդիկ ասում են, լավ, էլի կռվեցիք, էլի վիճեցիք, էլի քննացիք, հետո դեզանը մենք ուրիշ բան ենք սպասում։ Ցանկացած խորհրդանական եւ ոչ խորհրդանական պետությունում, երբ որ ընդդիմության ինստիտուտը չկա, ըստեյության չի գործում, քաղաքական գաղափարը չկա, միտքը չկա, այդ պետությունը որքանով է կենսունակ։ Շատ օգտակար է, երբ որ ընդդիմությունը իր խորհուրդներով, իր օգնությամբ կամ իր ճնշելով իշխանությանը բերի ճիշտ ճանապարհի։ Կապ չունի դու ճնշելով կբերես ճիշտ ճանապարհի, թե խորհուրդներով։ Հանրային ճնշում կապահովեց վերևից կատարի բարեփոխումներ, թե ինչ, եթե այսօր մենք հասել ենք մի հանգրվանի, որ այսինքն մենք հասկանում ենք, որ այս ընդդիմությունը, որը ընդհանրապես խորհրդարան եկել, որպեսի արտահայտ գործընթացը ինքը չի անելու, այսինքն ինքը անելիք չունի։ Լավ, թող իրանք իրանց համար զբաղվեն, կամաց-կամաց մենք սկսենք իրանց մասին ավելի քիչ խոսել։ Որտեղ արեստական է, իրանք լստում են թեման, մյուս կողմը հակադարձում է, ստացվում է ամբողջ օր իրանց մասին են խոսում, բայց դե մենք գիտենք, որ իրանք անելիք չունեն, կամաց-կամաց պետք է մենք խոսենք մեր ապագայի ծրագրերից։ Այստեղ շատ կարևոր դերակատարում ունի, արդեն ունեն այլ ուժերը, որոնք պետքա կան հարթակը զբաղեցնեն, բայց այդ ուժերը ռեսուրսներ չունեն, իրենք բարբերաբար խոսում են այդ մասին, չեն կարողանում քաղաքական օրակար ձևավորել նույն նաև ռեսուրսների բացակայության պատճառով։ Ինչ անեն այդ ուժերը, որպեսզի դաշտը կարողանան մաքրել, քաղաքական բովանդակություն բերել դաշտ։ Ուշ թե շուտ դակայանալու է, ուշ թե շուտ համախմբվելու են, ուշ թե շուտ իրանք հասարակությանը ներկայացնելու են ծրագրեր ու գաղափարներ, եւ սա էլ նորմալ չի, որովհետեւ ընդդիմադիր ուժերը ինչ հաստատվում։ Նախկինները անընդհատ փորձում են այսօրվա իշխանության սխալները ցույց տալով ոչ թե ցույց տան, որ այդ ուսմատես որ մենք երեք ճիշտ էինք։
Այսինքն մենք նույնիսկ անընդհատ անցյալից ենք խոսում։ Հետո այն մյուսը հակադարձում ասում է, չէ, դուք ճիշտ չեք, նույնիսկ էլ դառնում ամբողջ դաշտը իրանցով լցված։ Այսինքն մենք եթե երբ որ դրանից կկտրվենք ու այլևս կխոսենք ապագայի ծրագրից, կասենք հարգելի հասարակություն, այ այս բանը, որը որ իշխանությունը վատ անում, եթե մենք գանք լավ կանենք, ինչ անում խորհրդարանական ընդդիմությունը, ասում է, այս բանը իշխանությունը վատ անում, նշանակում է մենք երեք լավ ենք անում։ Նա չի ասում, որ գանք լավ կանենք։ Հա, որովհետև իրանք էլ արդեն հասկանում են, որ իրանք շանս չունեն գալու, բայց ուղղակի մտածում են, կարող է մենք չգիտենք։ Անտակ փորձում են ստա, որ ընդդիմությունը միք պարակտի, Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը մի թիմ են, մի մարդ են եւ այլեւ։ Խորը թուրիմացնա, որ Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը մի թիմ են։ Հակառակորդները, որոնք ոմանք ասում են, Ռոբերտ Քոչյանը եւ Սերժ Սարգսյանը իրար փոխադարձաբար ավելի են ատում, քան Ռոբերտ Քոչյանը ու Սերժ Սարգսյանը առանձին վերցրած Նիկոլ Փաշինյանին։ Որտեղ Ռոբերտ Քոչյանը մեղադրում է Սերժ Սարգսյանին իշխանատենչության համար, որ երրորդ անգամ փորձեց ընտրվի իշխանությունն անցավ Նիկոլ Փաշինյանին, Սերժ Սարգսյանը նրան մեղադրում է, որ չուզեցար հաշտվես երիտասարդ թոշակառու ունելու հետ, տեղդ վեր չեն գար, տակս քանդեցիր, ին դեմ աշխատանք տարար, իշխանություն եկավ Նիկոլ Փաշինյանը։ Իրանք պարզապես իրանք ձերքերը նույն արունի մեջ է թաթախված։ Հոկտեմբերի 27, մարտի 1 տարբեր հանցագործություններ, որի պատճառով իրանք միասին են։ Իրանք կերազեն նույնիսկ, որ Նիկոլ Փաշինյանը չլի թեկուս թիմակիցը ելնի, միայն մի բանի համար, որ եթե թիմակիցը ելնի, իրանք կարողանան աջակցեն, իրանք կարողանան կոպիտ ասած սաշիկաբար փայ մտնեն իշխանությանը։ Հիմա իրանք չեն կարողանում, նրանց համար միևնույնն է, ոչ թե Նիկոլ Փաշինյանն ավելի լավն է, քան իր թիմակիցը կամ վատը, իր թիմակցին կարան ծառայություն մատուցեն եւ դրա դիմաց դիվիդենդներ ստանան։ Հիմա իրանք դա չեն կարողանում, իրանք համար ամենաանցանկալի մարդը Նիկոլ Փաշինյանն է։ Բայց մեկ ուրիշ պարագայում, նույնիսկ եթե իրանք չլնեն, կուզենային, որ ուրիշ ալնելու դեպքում իրանք խաղի մեջ լինեին։ Պարոն Անտինյան, դուք իհարկե վարշակերտով բացառեցիք ներքին գործընթացներն առաջիկայում, սորաբար գարուններից եւ աշուններից առաջ միշտ քաղաքական ուժեր այդ ընդդիմությունը թեժ օրեր են սպասում, խոստանում, բայց ամեն դեպքում արտաքին մի շարք գործոններ կան, որոնք շատ հավանական է, որ բերեն ներքին գործընթացներին, դուք այդ հնարավորությունը ինչպես է գնահատում։ Այսպես նայեք, ներքին օրակարգով իշխանապողություն չի լինելու, ես ասացի, բայց արտաքին մենք շատ լուրջ մարտահրավերներ ունենք այս տարի։ Թուրքիայի հետ հարաբերություններ, դեմարկացիա, դելիմիտացիայի գործընթաց, ճանապարհի խնդիր, Արցախի խնդիր, հսկայածավալ գործեր կա, որոնք որ ուղղակիորեն էլ չեմ խոսում նրա մասին, որ մեր ռազմավարական դաշնակիցը շատ բարդ արճակատման մեջ է միացնել նահանգների հետ։ Այսինքն չի կարող այդ ամեն ինչը մեր վրա չազդի։ Ուղղակի ասում եմ, բարեբախտաբար Ռուսաստանն էլ հասկանալով, որ հիմա այնպիսի վիճակի մեջ են հայտնվել, ասես լա սսկվեք, արտահերթ ոչ մի գործընթաց մի կանի, գոնե մենք հասկանանք դրսի այս ամեն ինչի դեմ ինչ ենք անում, որովհետև անընդհատ առաջանում է մի խնդիր, ինչ պետք է անի Հայաստանը։ Հիմա տեսեք, Հայաստանը հայտարարել է խաղաղության դարաշրջան, չէ՞, ցանկացած պայ Ադրբեջանը պրովոկացիաներ անում իր ընդդիմությունի քիասը։ Ինչու ես դու խոսում խաղաղությունից, դրանք ամեն օր կրակում են, ինչու ես խոսում խաղաղությունից։ Լավ, մի հատ հասկանանք, ժամանակին հին հռոմեացի պատմաբան Կորնելիոս Նեպոդը մի նորմալ խոսք է ասել, «Civis pacem parabellum», ուզում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմի։ Բայց լավ, արդյոք մենք այսօր չենք հասկանում, որ այդ բառերը արդեն այս փուլում մեզ համար ժամանակավոր է, ոչ թե առհասարակ ժամանակը։ Մենք ուզեցել ենք պատրաստվենք պատերազմի, որ հակառակորդը իմանա, վախենա ու չհարցակվի, այդ բլեֆը չի աշխատի։ Հակառակորդը հարցակվել է, դու արդեն պարտվել ես, դու հիմա պետք է ուժեղանաս։ Ուրեմն դու արդեն պետք է հասկանաս, եթե ուզում ես պատրաստվես պատերազմի, խոսիր խաղաղությունից, ու թաքուն կարողանաս պատրաստվես։ Բայց մենք ուզում ենք պատրաստվել պատերազմի։ Եթե մենք ուզում ենք հզորանանք ու պատրաստվենք պատերազմի, այսօր ընդդիմությունն անընդհատ ասում է, խաղաղությունից չխոսես։ Բա որ խաղաղությունից չխոսեմ պարտված ժամանակ, ես ինչպես եմ ուժեղանալու, որ հակառակորդը իմ դեմ իմ մեջ վտանգ չտեսնի եւ թույլ տա, որ ես ուժեղանամ։ Այս է ախր խնդիրը։ Բայց քանի որ իրանց նպատակը նա չի, որ մենք ուժեղանանք, իրանց նպատակը նա է, որ իշխանությունը քննադատեն։
դրաման ույսկ ռացոնալ միտքը, որ մենք հասկանանք այսօր ինչով ազբաղված, ինչ է պետք անել, որ հսկայական բաներ կա, որ իշխանությանը կարելի է քննադատել, բայց իրանք այնքան ապակառուցողական քննադատություն են անում, անկախ քեզանից, երբ որ հակադարձում ես, որ հասարակության մեջ սխալ տպավորություն չառաջանա, ստացվում է այնպես, որ դու իշխանությանն ես պաշտպանում, այնտեղ մազաչափ նման ցանկություն ես չունեմ, բայց անընդհատ զբաղված ենք դրանով, որովհետև անընդհատ նախկինները սրբագրելով իրենց անցյալը, նորից բերում են, մատուցում են, որ մենք որն ենք, այսպես կլինենք, դուք եք, ինչ եք արել, տեսել է ժողովուրդը։ Փաստորեն խաղաղության դարաշրջանի համար, ինչպես Նիկոլ Փաշինյանը ասում, մեզ ամենուրույն պետք են ոչ միայն արտաքին, հա, դաշտում, այլ նաև ներքին։ Դե իհարկե, որովհետև ներքին դաշտում անընդհատ փորձելու են ապակայունացում, որովհետև դա է միակ շանսը, որ իրանք մտածեն կարող են գալ իշխանության, թեպետ ակնհայտ է, որ այդ հնարավորությունը չկա, իսկ միջև հաջորդ ընտրություն իրանց ռեսուրսը այնքան կբաշվի, իրանք միս մի տոկոս չեն հավաքի, որ խորհրդան մտնի, որովհետև մարդիկ դասեն, ձեզ ձայն տանք ինչի համար։ Այդ դրաման հիմա իրանք այսպես կարճել, դաշտը հանկարծ չհանձնեն, իսկ ռեսուրսն էլ շատ է, դրա համար անընդհատ փորձում են իրանցով լցնեն, հասկանալով նույնիսկ, որ դա իրանց ի վնաս իրենց է աշխատում։ Նույն դաշնակցությունը հանրապետականը վերջին թիմ ընտրություններում մենք տեսանք ինչպիսի խայտառակ արդյունքներ ցուցաբերեցին։ Բայց նույնիսկ եթե մենք թիմ ընտրություններում տեսանք, անգամ թիմ ընտրությունը մի կողմ դնենք, որովհետև նայեք ինչն է, իրանք համապետական ընտրությամբ են խոստացել իշխանապողություն։ Իրանք դա չեն կարողացել կատարել եւ հիմա չեն գտնում այդ լուծումը, թե իրանք դա ինչպես են կատարելու։ Իսկ եթե չեք կատարելու, ձեր անելիքը ո՞րն է։ Դուք կառուցողական ընդդիմություն չեք ուզեցել ելնել, չեք ուզեցել ասել գնանք օրենքներ ընդունենք, որը մեր երկրի վիճակի մասին։ Այսինքն դուք ասել եք ցանկացած քայլ մենք գնում ենք, որպեսզի անենք ծառայեցնենք իշխանապողությանը, հիմա դուք գիտեք, որ իշխանապողություն չկա, խափել եք ժողովրդին ձայները, ստացել եք, մարդիկ չեն կարողացել իմ նման մարդկանց խոսքը լսել, որ ասել եմ ձեզ խափում եմ, չէ, կարողացել եք, դուք շատ եք եղել, լցրել եք այդ տարածքը եւ ձեզանով եք արել, մարդկանց խափել եք, հիմա դուք մարդկանց էլ չեք կարողանում խափեք, ձեր պապանը արգելում, եւ եթե ասենք Ռուսաստանը ասում է, որ ես դեմ եմ գունավոր հեղափոխություններին, մենք գիտենք, որ Հայաստան խմբակցությունը եւ պատիվ ունեմը, նրանց պապան նույնն է, նույն հորից են տարբեր մայրերից, այսինքն եթե իրանց պապան բանը Վլադիմիր Պուտինը արգելում է, վերջ, իրանք չկա, մինչեւ այսօր դեռ կարողանում էին խապել, հիմա արդեն չեն կարող, ժողովուրդը արդեն բոլորն են դա հասկանում։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, զրուցում եք քաղաքագետ Էդվարդ Անտինյանի հետ, իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։